Զվարթնոցը թանավականի 5 շենքը նույնքան սեյսմական է, որքան կառավարության շենքը, վստահեցնում է հանրային խորհրդի անդամ Գագիկ Մանասյանը։ Նա անիմաստ է համարում նախկին ուղևորատար համալիրը սեյսմականության պատրվակով քանդելը։ Այդ նույն տրամաբանությամբ Երևանի շենքերի կեսը պետք է քանդել։ Այս կարծիքի հետ միանգամայն համամիտ է ճարտարապետների միության նախագահը, իր հերթին նշում է ցանկացած շենքել անուշադրության մատնվելու դեպքում կկործանվի։ Խորհուրդ է տալիս օդանավականի շենքը լավ ուսումնասիրել, հասկանալ, թե ինչ ռեսուրսներ ունի և լավագույն լուծումը գտնել, որը կբավարարի բոլորին։ Թող մրցույթ հայտարարեն, բերեն ուրիշ կոնցեսիոների, որը կարողանա այդ շենքը օգտագործել իր նպատակների համար։ Եվ ճարտարապետների միությունը եւ հանրային խորհուրդը վստահեցնում են, շարունակում են պայքարել, միայն թե իրենց ուժերի ներած ինչ ապով, ցավով են նշում, որոշելու իրավունք չունեն, սակայն չեն լռելու Զվարթնոցի հարցում կամ ԱԿ-ն որոշումների մասին։ Այս պահին Զվարթնոցի շենքի թե պահպանման, թե քանդման մասին շահարկվող խոսակցությունները տևական լռության մեջ են։ Հանրության հետաքրքրությունն է պակասել, ասում է Գագիկ Մանասյանը, եւ հավելում՝ դա ամենևին հոգուց Զվարթնոցի չէ։ Հանրային խորհուրդը այս խնդիրը եւս մեկ անգամ բարձր ձայնելու համար դիմել է նաև քաղաքավարչի վարչություն ու ստացել հետևյալ պատասխանը։ Մենք չենք շտապելու քանդելու հարցում, թեպետ ունեն համապատասխան որոշում եւ լիարժեք կարող են դա իրականացնել, եւ նրանք մեզ տեղեկացրել են, որ մի անգամ եւս ճարտարապետների հետ պետք է կազմակերպեն քննարկում։ Մինչև հանրությունը լռում է, իսկ համապատասխան կառույցները պայքարում են իրազեկման միջոցով, կառավարությունը արդեն իսկ հաստատել է կառավարչի մաստեր պլանը, այն է քանդել Զվարթնոցի շենքը, այսինքն մի օր կարող ենք արտանալ ու տեսնել, որ շենքն այլևս չկա։